Գոմիկ ջան, ես են 8-րդ պալատի հիվանդն է, երեկ են որ անալիզներ էր հանձնել։ Անաստասովան Սիմոնյան, ձեր անալիզների պատասխանները պատրաստ են։ Իմ կարծիքով դու գլկեք հիվանդանոցը մոտավորապես մեկ շաբաթվա ընթացքում։ Վայ, շնորհակալություն բժիշկ ջան, ես ինչ լավ բան ասեցիք։ Հարգելի Անաստասովան, ինձ թվում է դուք ինձ սխալ հասկացաք։ Անուշիկ ջան, հիվանդին ուղեկցի։ Ուչ։ Բժիշկ ջան, մի հարց տամ էլի։ Ասա, Անուշիկ։ Նենց տարօրինակ պահ է, երբ բոլոր բուժքույրները չափում են պացիենտների պուլսը, բոլորի մոտ նորմալ է ցույց տալիս։ Երբ ես եմ չափում, բոլորի պուլսը արագ է խփում։ Հիմա ես ի՞նչ անեմ։ Լավ կլինի պուլսը չափելուց դոշերդ փագես։ Պրևետ, դոկտոր ջան, պրևետ, պուպուշ ջան։ Պարև։ Դոկտոր ջան, իմ ժայթքումների արձագանքը պատրաստ է։ Ինչ։ Դե անալիզների պատասխանը արդեն կա։ Ես է նայք։ Եվ։ Եվ պետք է ձեզ տխրեցնեմ, ձեզ մոտ ձիա է։ Ինչ ձիա։ Ձիա, սպիտ։ Վայս ինչ եք ասում բժիշկ, դուք ուզում եք ասել ես հեսա-հեսա կմեռնեմ, այ, հանգստացի հարգելի, չես մեռնի։ Ես մի ձիահով հիվանդ գիտեմ, որը բուժվել է ոչ տրադիցիոն բժշկության մեթոդով։ Այդ ի՞նչ մեթոդ է բժիշկ։ Ուրեմն նայ, գնում ես մի 5 կիլոգրամ ծիրան ես ուտում, մի 6 կիլոգրամ թութ, վրայից էլ մի 3 լիտր կաթ ես խմում։ Իսկ դա կօգնի։ Համենայն դեպս այն մի հիվանդին օգնելա։ Լավ կլինի արագացնեք։ Լավ, օքեյ։ Բժիշկ ջան, բայց իր անալիզները նորմալ են, ինքը լրիվ առողջ էր, ինչի իրան ասեցիք էտ ամեն ինչ ուտի, մոտ ահավով լուծ ասկսվելու։ Շատ լավա, թող իմանա իսկական տղամարդուն հետույքը ինչի համար է պետք։ Thank you.